Գրեթե ամեն շաբաթ իմ գործընկեր Տաթևիկ Գասպարյանի հետ այցելում ենք պատերազմում զոհված մարդկանց ընտանիքներ։ Նախապես զանգահարում ենք, թույլտվություն ենք հայցում, որպեսզի մեր հանդիպումը չլինի անակնկալ կամ անցանկալի։ Սա մեր անձնական նախաձեռնությունն է, և ես շնորհակալ եմ յուրաքանչյուր ընտանիքին, որ արձագանքում է հանդիպելու մեր խնդրանքին։ Ինձ համար թեև շատ դժվար, բայց շատ թանկ են այս հանդիպումները։ Այս ամիսներ տևող այցելությունների ընթացքում ծանոթացել եմ 150-ից ավելի կանանց, մայրերի, քույրերի, տատիկների ու դուստրերի հետ։ Ինձ համար այդ կանայք հավաքական սոսե մայրիկ չեն, այլ շատ կոնկրետ մարդիկ իրենց տարբեր հոգսերով ու ցանկություններով։ Ես իրենց տանը տեսնում եմ, ինչպես են նրանք ապրում։ Եթե ցանկանում են, ասում են, թե ինչ են մտածում տեղի ունեցած արհավիրքի պատճառների մասին։ Ես նաև հարցնում եմ։ Ու իհարկե պատմում են, թե ինչքան են կարոտում իրենց սիրելիներին։ Երկու օր առաջ վարչապետի տիկին Աննա Հակոբյանը իր տեսաուղերձում խոսեց մի սոցիալական երևույթի մասին, որը տեսանելի չէ հանրային մակարդակում, բայց նկատելի է անձնական զրույցների ժամանակ։ Ու այդ երևույթը դրսևորվում է հետևյալ կերպ։ Այ եթե մատնահարդարում ես անում, ուրեմն սիրտը չի ցավում։ Եթե տունը դու սանրվածքդ կոկիկ է, ուրեմն կեղծ է տառապանքդ։ Եթե երազում ես երեխա ունենալ, ուրեմն կասկածելի սքավոր ես։ Եթե երաշտությունը մի պահ ժպիտ է առաջացնում, ուրեմն դավաճանում ես որդուդ հիշատակը։ Եթե գնումներ ես անում, ուրեմն կսկից ու կարոտ չես զգում։ Ինչի համար են պետք վշտի ապացույցներ։ Եթե մարդն ասում է, որ տարապում է, ուրեմն տարապում է։ Եթե մարդն ասում է, որ ցավ է զգում, ուրեմն մարդը ցավ է զգում։ Մարդկանցից վշտի ապացույցներ ակնկալելը ինչի համար է։ Աչքն ու ականջներ շոյվում կսկիցի տեսարաններով։ Հանդիպումների ընթացքում իմացա, որ մայրերը միմյանց հետ ընկերություն են անում, օգնում են միմյանց տարբեր հարցերում, լինի իրավական կամ կենցաղային։ Իրար հետ ծննդյան օրեր են նշում, միասին են գնում գերեզմանի մոտ, իրար հյուր կանչում, միասին հիշում, միասին լացում, միասին ծիծաղում։ Նրանցից ոչ մեկը մյուսի մասին չի մտածում, որ սխալ է սքում կամ բավարար չի սքում։ Ու յուրաքանչյուրը կարող է պարզապես լինել նրանց կողքին, թե նրանց արցունքների, թե ծիծաղի ժամանակ։ Իսկ այն հազվադեպ պահերին, երբ նրանք փորձում են վերգտնել կյանքը, շատ եմ խնդրում, եկեք խրախուսենք այդ փորձը։ Ու թույլ չտանք, որ նրանց ապրելու տարածքը որոշ սուտ բարոյախոսներ և սքի մասնագետներ դարձնեն մի փոս, որտեղ նետում են իրենց գլխի աղբը ու չեն գիտակցում, թե ինչի է վերածվում ապրող մարդու առանց այն էլ ծանր կյանքը։ Իմ այցելությունները հանրայնացնելու հետ կապված անպայման մի խրատ էլ ինձ է բաժին հասնում Facebook-ի չոթափոխվող անկյուններից։ Ինչու է լուսանկարների միջոցով հանրայնացնում ընտանիքների տուն իր այցելությունները։ Բացատրեմ, որ պարզ լինի։ Այդ հանրայնացումները իմ մասին չեն։ Եթե իմ հրապարակած լուսանկարների մեջ չեք տեսնում պատերազմի արհավիրքը, չեք տեսնում կոնկրետ մարդկանց ու նրանց հարազատների ցավը, եթե չեք տեսնում պատերազմի բերած պատճառների մասին բաց ու անկեղծ խոսելու անհրաժեշտությունը, եթե չեք տեսնում, որ պատերազմից տուժած մարդկանց վիշտը միայն անձնական կամ ընտանեկան չէ, այլ հանրային է, ապա դուք շատ երկար եք նայել իմ լուսանկարին։ Դադար եք դա անել, իմ լուսանկարին երկար նայելը ձեզ ավելի նրբանկատ, ինչպես տեսնում եք, չի դարձնում։ Իսկ ես շարունակելու եմ մեզ բոլորից հիշեցնել պատերազմի արհավիրքի մասին խոսելու անհրաժեշտության մասին, հենց լուսանկարների հանրայնացման միջոցով։ Եվ բացի այդ, ես տեսնում եմ նաև, թե որքան ամոքող է մարդկանց համար ուշադրությունը, այցելությունը, մարդկային շփումը, և ուզում եմ իմ հանրային գործունեությամբ խրախուսել նաև այլոց լինել ուշադրության կարիք ունեցող մարդկանց կողքին։
Սիրելի կանայք, ում հետ ծանոթացել եմ այս ընթացքում, ուզում եմ ևս մեկ անգամ հավաստիացնել. Դուք ինձ համար շատ թանկ մարդիկ եք, իմ սրտում ու մտքում եք։